Հայաստանի Հանրապետությունում ըստ օրենսդրության օտարերկրյա քաղաքացիների համար կան մի քանի կարգավիճակներ Հայաստանի Հանրապետությունում օրինական հիմքերով մնալու համար դա կարող է պայմանավորված լինել այն հանգամանքի հետ, որ ենթադրենք օտարերկրյա քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում բիզնես է հիմնել եւ ցանկանում է առևտրային գործունեություն իրականացնել, նա այդ հիմքով կարող է ստանալ կայացության կարգավիճակ, կարող է լինել այն դեպքը, երբ որ պարզապես ասենք օտարերկրյա քաղաքացին ցանկանում է աշխատել Հայաստանի գործող օտարերկրյա կամ Հայաստանի քաղաքացիների կողմից հիմնադրված որևէ ընկերությունում, կարող է լինել ուսման նպատակով, կարող է լինել ընտանիքների վերաբերավորման նպատակով եւ այստեղ կա նաեւ որոշակի տարբերություն ԵԱՏՄ քաղաքացիների եւ այլ երկրների քաղաքացիների համար, որոնք ԵԱՏՄ-ի անդամ չեն եւ օրինակ, եթե ԵԱՏՄ-ի քաղաքացի է, որը ցանկանում է Հայաստանի Հանրապետությունում աշխատել եւ ստանալ կայացության կարգավիճակ այդ հիմքով, այստեղ կա որոշակի արտոնություն եւ աշխատանքի թույլտվություն պետք չէ, որ տվյալ անձը ստանա, բայց ամեն դեպքում արդեն պետք է դիմվի միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն ԵԱՏՄ քաղաքացու համար, որ 1 տարի ժամկետով տրամադրվի իր համար միգրացիոն քարտ, մի տարի ավարտելուց հետո կարելի է դիմել դա երկարացնելու համար։ Ոչ ԵԱՏՄ քաղաքացիների համար մի քիչ ավելի բարդ ընթացակարգ է նախատեսված, ելի միգրացիա եւ քաղաքացիության ծառայության միջոցով պետք է դիմեն, ստանան նաեւ թույլտվություն, որը իրենց իրավունք է տալիս արդեն Հայաստանի Հանրապետությունում, եթե աշխատանքի հիմքով է, ապա ուրեմն թույլտվությունը ստանալուց հետո աշխատել օրինական հիմքերով, դարձյալ ոնց որ մի տարով ստանալով կայացության կարգավիճակ, որը հետո էլ հնարավոր է երկարացնել եւ դա որոշակի իրավական գործընթաց է եւ այստեղ նաեւ կան համապատասխան նաեւ կայքեր, պլատֆորմներ, որի միջոցով պետք է դիմել եւ լինում են նաեւ դեպքեր, երբ որ օրինակ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով մենք էլ ենք օրինակ մեր պրակտիկայում ունեցել դեպք, երբ որ Հայաստանի Հանրապետությունում ծնված անձը, որը Ուկրաինայի քաղաքացիություն է ստացել եւ այս դեպքերի հետ կապված տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, ցավոք սրտի ինքը չի կարողացել, ասենք, մի անգամ ոնց որ իրեն տրվել է կայացության կարգավիճակ, երկրորդ անգամ, երբ որ ինքը դիմել էր երկարացման համար, այնտեղ իր անձնագրում եւ ծննդականում տարեթվի տարբերություն կար իր ծննդի հետ կապված եւ միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը հրաժարվեց երկարացնել կայացության կարգավիճակը, մենք ստիպված եղանք դիմել եւ փախստականի կարգավիճակ ստացավ տվյալ անձը արդեն, որպեսզի իրավական հիմք ունենա, միջև կարողանա հետագայում ասենք մեկնել Ուկրաինա եւ այնտեղ անձնագրում այդ վրիպակը ուղղել։ Ինչ վերաբերում է անհրաժեշտ փաստաթղթերին, դրանք բնականաբար, անձնագիրն է նոտարական թարգմանությամբ, տվյալ անձի լուսանկարներն են, աշխատանքային պայմանագիրն է, եթե անձը ասենք հանդես է գալիս որպես ինչ որ մի կազմակերպության աշխատակից, եթե օրինակ անձը դիմում է բիզնես ունենալու հիմքով, ապա դա հավաստող փաստաթղթերը, այսինքն այդ համապատասխան է գրանցման վկայական է ռեգիստրի մարմնից ստացված, ինչպես նաև 105,000 դրամի չափով պետական տուրք պետք է վճարվի։ 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում գործարկում է Work Permit.am կայքը, որը հիմնական միջոցն է, գործիքն է էլեկտրոնային, որպեսզի անձը կարողանա դիմել աշխատանքի հիմքով կայացության կարգավիճակ ստանալու համար կամ երկարացնելու համար, եթե արդեն անձը ունի, եւ այնտեղ կան ոնց որ երկու տարբեր ուղղություններ, մեկը դա ԵԱՏՄ քաղաքացիների համար է, Հայաստանի Հանրապետությունը նույնպես ԵԱՏՄ անդամ է, դրա շրջանակներում կա համաձայնություններ, որ ԵԱՏՄ քաղաքացիները Հայաստանում աշխատելու համար թույլտվություն չպետք է ստանան եւ էլի այդ Work Permit.am կայքի միջոցով դիմում ես ավելի հեշտացված ընթացակարգով, այնտեղ ներբեռնում ես համապատասխան ձևով կայքը հուշում է, հա, թե ինչ տվյալներ պետք է լրացնես, ինչ փաստաթղթեր պետք է ներբեռնես, էլեկտրոնային դա արվում է
եւ կա այդտեղ բաժին, որը վերաբերում է ոչ ԵԱՏՄ քաղաքացիների, որը մի քիչ ավելի բարդացված գործընթաց է եւ նաեւ հնարավորություն ունի կազմակերպությունը, եթե օրինակ կազմակերպությունը ուզում է աշխատանքի հրավիրել օտարերկրյա քաղաքացիների եւ պարբերաբար կարող է ունենալ նման անհրաժեշտություն, ապա նա կարող է ուղղակի գրանցվել կայքում ու արդեն իր կազմակերպությունից հայտեր ուղարկել այն աշխատողների համար, որոնց ինքը ուզում է հրավիրել հետագայում աշխատանքում։ Եվ ինչ վերաբերում է արդյոք կան ստեղ դժվարություններ, այո, երբեմն լինում են հատկապես օրինակ Ռուսաստանի քաղաքացիները իրենք ունեն երկու տեսակի անձնագիր՝ ազգային եւ միջազգային։ Եվ ազգային իրենց անձնագրերում նշված չէ վավերականության ավարտի ժամկետ, բայց կայքը պահանջում է, որ դու անպայման նշես ավարտի ժամկետը։ Եվ այստեղ խնդիր է երբեմն առաջանում, երբ որ անձը ենթադրենք, թարգմանում է ազգային անձնագիրը, համակարգը դա չի ընդունում, ստիպված է լինում, մի հատ էլ միջազգային անձնագիրը նոտարական կարգով թարգմանել, որպեսզի հնարավոր լինի համակարգում դա ներբեռնել։ Եվ բնականաբար ամենևին էլ ոչ բոլորն են տիրապետում այդ գործիքակազմին, հատկապես օտարերկրյա քաղաքացիները իրենք շատ դեպքերում տեղյակ չեն ինչպես օգտվել այդ համակարգից, երբեմն տեխնիկական խնդիրներ են առաջանում կայքի գործարկման հետ կապված, երբեմն ասենք, լինում է, որ տարբեր ինչ-որ տեղեկություններ են տրամադրում, ընդհանրենք ինչ-որ խնդիր է առաջանում, զանգում ես թեժ գծով, ասում են մոտեցեք մեր գրասենյակ, մարդը մոտենում է իրենց գրասենյակ, ասում են չէ, պետքա դուք միայն դա կայքի միջոցով դիմեք, իզուր եք եկել մեզ մոտ, այսպես լինում է, որ տարբեր աշխատակիցներ նաև տարբեր տեղեկություններ են տրամադրում քաղաքացիներին, բայց պետք է ամեն դեպքում հաշվի առնել, որ ներկայացված փաստաթղթերը պետք է լինեն իրական, օրինակ չպետք է լինի դա զուտ ինչ-որ ձևական կնքված աշխատանքային պայմանագիր, օրինակ, որը ասենք ներկայացվում է։ Եվ այստեղ նաև պրակտիկայում լինում են խնդիրներ օտարերկրացիների հետ կապված, երբ որ ոչ այդքան հասկանալի հիմքով մերժում է ստանում քաղաքացին, որովհետև օրինակ դա ստուգվում է համապատասխան ծառայությունների կողմից եւ երբեմն լինում է, որ իրանք ուրեմն միգրացիա եւ քաղաքացիության ծառայությանը տեղեկատվություն են տրամադրում չբացելով փակագծերը, որ ըստ էության իրենց գնահատմամբ, իրենց դիտարկմամբ տվյալ օտարերկրյա քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում գտնվում է այլ նպատակով, քան ինքը որ հայտարարագրել է։ Եվ այստեղ արդեն առաջանում են տարբեր այսպես իրարամերժ մոտեցումներ, օտարերկրյա քաղաքացին սկսում է դժգոհել, ասում է, չէ, ես որևէ այլ մտադրություն չունեմ, քան Հայաստանում ենթադրենք բիզնես վարել կամ աշխատել, եւ դա երբեմն վերածվում է արդեն իրավական գործընթացների համապատասխան մարմինների դեմ։ Մենք ունենք նաեւ եւս այսպիսի մի խնդիր եւ օգտվելով առիթից կուզենայի նաեւ պատկան մարմինների ուշադրությունը, դարձնել տնտեսական ոլորտը համակարգող, որովհետև ենթադրենք, որևէ երկրի քաղաքացի ցանկանում է ենթադրենք Հայաստանի Հանրապետությունում բիզնես հիմնադրել եւ կատարել ներդրումներ, աշխատատեղեր բացել, տվյալ անձը ենթադրենք, ստանում է վիզա, եթե վիզային ռեժիմ է տվյալ պետության հետ, օրինական կարգով գալիս է Հայաստանի Հանրապետություն, ենթադրենք իրավաբանի օգնությամբ մի քանի օրվա ընթացքում գրանցում է, ասենք թե սահմանափակ պատասխանատվության ընկերություն եւ այլն։ Եվ արդեն այստեղից սկսած ինքը բախվում է որոշակի խնդիրների, որովհետեւ դե մենք ունենք ըստ էության մոտ 17 առևտրային բանկեր, ամեն բանկ ինքը ունի իր քաղաքականությունը, իր մոտեցումները բանկային հաշիվ բացելու հետ կապված, պայմանները ըստ բանկերի տարբերվում են եւ տվյալ անձը արդեն ունենալով ըստ էության օրինական գրանցված բիզնես ընկերություն դիմում է տարբեր բանկերի եւ անհասկանալի պատճառներով առանց որևէ բացատրության եւ հիմնավորման իրեն սկսում են մերժել եւ մարդը ուղղակի չի հասկանում որն է խնդիրը, որ ինքը չի կարողանում բացել որևէ բանկային հաշիվ, իսկ առանց բանկային հաշվի ինքը չի կարող բնականաբար նաեւ գործունեություն
գործունեություն ծավալել եւ այս պարագայում ստացվում է ձևական առումով, հա, որ մեր մոտ աճում է, ենթադրենք, օտարերկրացիների կողմից հիմնադրվեց բիզնեսների քանակը, բայց փաստացիորեն դրանցից շատ քչերն են իրականում մնում եւ Հայաստանում աշխատում, այն հաջողակները, որոնց հաջողվում է, ասենք, բանկերում հաշիվներ բացել։ Բոլոր այն ընկերություններին, որոնց ինչ-ինչ հանգամանքներից ելնելով ուրեմն մերժում են, նրանք գնում են այսպես բացած թողնելով այդ իրավաբանական անձը, այսինքն անտեր կոպիտ ասած իրան թողելով, հա, եւ ձևական առումով ստացվում է, որ մեր մոտ աճում է օտարերկրացիների կողմից բացված բիզնեսների քանակը, բայց փաստացիորեն այդ աճը շատ փոքր է այդ մերժումների հետ կապված եւ մենք էլ ենք ունեցել նախադեպ, երբ որ գրավոր ուղակի հարցում ենք ուղարկել բանկ, փորձելու խնդրել ենք պարզաբանել, թե որն է խնդիրը, եւ բանկը հրաժարվեց պատասխանել, այսինքն մեզ գրավոր հայտնեցին, որ դա բանկային գաղտնիք է, դա ուրեմն ներքին կանոններով է նախատեսված, մենք պարտավոր չենք ձեզ տալ որևէ բացատրություն եւ ցավոք սրտի տվյալ անձինք արդեն չկարողացան շարունակել իրենց գործունեությունը Հայաստանում, տեղափոխվեցին այլ երկիր։ Ըստ էության մեր մոտ ամեն բանկ ինքը ունի իր այսպես քաղաքականություն, իր փաստաթղթերի ցանկը, որոնք իրենք պահանջում են, երբեմն այնպիսի փաստաթղթեր են պահանջում օտարերկրյա անձանցից, որոնք Հայաստանում ենթարենք ինչ-որ ՍՊ են հիմնադրել եւ այլն, որ դա մարդկանց մոտ էլ է զարմանք առաջացնում եւ ըստ էության նաեւ խնդրահարույց է իրենց համար այդ տեղեկությունները վերցնել եւ այստեղ փոխանցել, օրինակ կարող եւ ինձ հայտնի են դեպքեր, որ որոշ բանկեր, ասենք, անձանցից պահանջել են իրենց երկրում, ենթարենք Ռուսաստանի Դաշնության քաղաքացին եկել է Հայաստան, այստեղ բացել է ՍՊ, հետո դիմում է բանկ, ասում է ուզում եմ բանկային հաշիվ բացել։ Իրան ասում են վերջի տարվա համար քո հարկային հաշվետվությունները ներկայացրա Ռուսաստանի եւ այլն, այնտեղ ինչ բանկերում ինչ միջոցներ ունես եւ այլն, եւ քաղաքացու համար դա, ասենք, նախ առաջերտին անհասկանալի է, որ եթե ինքը Հայաստանում ուզում է առևտրային գործունեություն իրականացնել, ինչ կապ ունի դա, ասենք, իր հարկային հաշվետվությունների հետ, որ ինքը Ռուսաստանում է ներկայացրել, կամ ասենք, հա, եթե անձը գտնվում է այստեղ եւ ուզում է այստեղ գործունեություն ծավալել, իր համար նաեւ տեխնիկապես է դժվար այդ տեղեկությունները Ռուսաստանից ստանալ եւ այլն, եւ արդեն այստեղ ինչ որ անհասկանալի իրավիճակ է առաջանում։ Ամեն բանկ ունի իր սակագինը հաշիվ բացելու համար եւ ստացվում է, որ ենթադրենք, հա, անձը կարող է բանկի պահանջված գումարը վճարել, մի քանի օր սպասել, հետո ուղղակի իրեն ասում են, չգիտեք, մերժվում է ձեր հաշիվ բացելը եւ առանց որևէ բացատրության անձը թողնում գնում է այլ երկիր, անգամ չլուծարելով այդ ընկերությունը։ Օտարերկրյա քաղաքացիներին, ովքեր իրենց ապագան կապում են Հայաստանի հետ, ես խորհուրդ կտայի սկզբից դիմել համապատասխան մասնագետների, ասել, թե իրենք ինչ են ցանկանում Հայաստանի Հանրապետությունում անել, ասենք աշխատել, սովորել, չգիտեմ, բիզնես հիմնադրել եւ այլն, ճշտել, թե կոնկրետ ինչ փաստաթղթեր են դրա համար անհրաժեշտ եւ այդ փաստաթղթերը փորձել ապահովել, որպեսզի այդտեղ ժամանակ չկորցնեն եւ միանգամից համապատասխան մասնագետը իրավաբանը կարողանա կարիքներից ելնելով այդ իրավական գործընթացը նախաձեռնել, որպեսզի տվյալ անձինք կարողանան արդեն ստանան կայացության կարգավիճակ կամ բիզնեսի հիմնադրման կամ աշխատելու կամ չգիտեմ սովորելու ընտանիքի վերամիավորման հիմքով եւ ըստ այդմ արդեն կազմակերպեն գործունեությունը։ Մենք խնդիր ունենք փաստաթղթերի նոտարական թարգմանության հետ կապված։ Մեր մոտ նոտարները իրենք նոտարական հաստատումով կատարում են թարգմանություն միայն բնօրինակ փաստաթղթի առկայության դեպքում օտար լեզվով եւ միշտ չի, որ տվյալ անձը իր ձեռքի տակ ունենում է օրիգինալ բնօրինակ փաստաթուղթը, որը խնդիր է առաջացնում արդեն նոտարական հաստատումով ավերացմամբ թարգմանություն ապահովելու համար։ Իսկ երբեմն հենց համակարգերը մուտքագրելու համար, ներկայացնելու համար պետք է լինում հենց նոտարական վավերացմամբ փաստաթուղթ եւ դատարան դիմելու եւ պատկան մարմիններին դիմելու եւ արդեն այստեղ որոշակի տեխնիկական է իր բնույթով, բայց խոչընդոտ է առաջանում այդ գործը առաջ տալու համար։
Կան այլ բնույթի խնդիրներ, օրինակ կան երկրներ, որոնց քաղաքացիները Հայաստանի Հանրապետություն մուտք գործելու համար պետք է ստանան անպայման վիզա, իսկ վիզա ստանալու համար իրենք պետք է ունենան հրավեր Հայաստանի Հանրապետությունից, եւ այս պարագայում շատերի համար դա իսկապես լուրջ խոչընդոտ է։ Ենթադրենք մարդը ուզում է գալ Հայաստանի Հանրապետություն բիզնես հիմնել, որևէ մեկը չկա, որ Հայաստանից հրավեր ուղարկի, եւ այս պարագայում արդեն դա անձի համար խոչընդոտ է արդեն իսկ Հայաստանի մուտքի վիզա ստանալու համար, եւ այդ անձը չի կարող ուղղակի առանց վիզայի մուտք գործել Հայաստանի Հանրապետություն, եւ օրինակ մեր գրասենյակել են շատ դեպքերում դիմում տարբեր երկրների քաղաքացիներ, ասում են դե կարող եք աջակցել, ասենք հրավեր տրամադրելու հարցում, որը իսկապես լուրջ խնդիր է, ու արդեն իրանք ասում են, հա ուրեմն ցավոք սրտի, հա մենք շատ կուզեինք գայինք Հայաստան, որպեսզի ստե գործունեություն ծավալենք, բայց անգամ ֆիզիկապես չեն կարող գալ գոնե Հայաստան, որ հասկանալ մենք ինչ այստեղ կարող ենք անել։